Ողջույն, եթերում IT Հայաստանն է եւ ես Ռուբենն եմ այս ծրագրի հաղորդավարը։ Ալգորիթմների եւ արհեստական բանականության արանքում հնարավորի եւ անհնարինի խաչմերուկում կանգնած է տեղեկատվական տեխնոլոգիաների աշխարհը։ Մի քիչ բանաստեղծական ստացվեց, բայց կարծում եմ երբեմն կարելի է տեխնոլոգիական զրույցները համեմել թեթև ռոմանտիզմով։ Բայց մի անհանգստացեք, IT Հայաստանը իր ուղղվածությունը չի փոխել։ Մենք այսօր նույնպես խոսելու ենք մեր սիրելի ՏՏ ոլորտի։ IT Հայաստանի այսօրվա հյուրն է CRISP ընկերության համահիմնադիր Դավիթ Բաղդասարյանը։ Դավիթի հետ խոսելու ենք CRISP-ի անցած ճանապարհից, արհեստական բանականությունից եւ իհարկե ընկերության վերջերս ներգրաված միլիոնավոր դոլարներից։ Այցելելու ենք Tech 42 ուսումնական կենտրոն եւ ծանոթանալու ենք IT մասնագետ դառնալու հմտություններին ու գաղտնիքներին։ Հայկական ձուկ գործիքի միջոցով կարող եք անվճար գեներացնել ձեր լուսանկարի իլյուստրացիոն տարբերակը։ Twitter-ը սկսել է պիտակավորել COVID-19-ի դեմ պատվաստանյութերի մասին ապատեղեկատվություն տարածող գրառումները, իսկ Amazon-ին մեղադրում են ռասայական խտրականության մեջ։ Խոշոր IT ընկերությունների հիմնադիր ղեկավարներին հաճախ են նախանձում։ Թվում է, թե նրանց կյանքը ընթանում է հալած շոկոլադի նման, որ ոչ մի խնդիր չունեն, բայց դա այդպես չէ։ Նրանց անընդհատ մեղադրանքներ են ներկայացնում, հաճախ նաև զրպարտում։ Օրինակ վերջերս կարդացի նմանատիպ երկու դեպքի մասին։ Առաջարկում եմ դրանց եւ ոլորտում տեղի ունեցող մյուս իրադարձություններին ծանոթանալ հաջորդից։ DaVinci Capital-ի ներդրողները Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովին եւ ընկերության այլ բարձրաստիճան ղեկավարներին ծանոթություններ են ուղարկել TON-ի եւ Telegram-ի դեմ դատական հայց ներկայացնելու մտադրության մասին, հաղորդում է Forbes-ը։ Ներդրողները TON blockchain անհաջող նախագծի համար պահանջում են փոխհատուցում մոտ 100 միլիոն ԱՄՆ դոլարի չափով։ Disruptive Era Fund-ը DaVinci Capital-ի գլխավորությամբ blockchain նախագծի խոշորագույն ներդրողներից մեկն էր։ Հիմնադրամը Telegram-ի հետ կնքել էր 72.1 միլիոն ԱՄՆ դոլարի պայմանագիր։ Հիշեցնեմ, որ նախորդ տարվա մայիսին Դուրովը պաշտոնապես հայտարարեց TON նախագծի եւ Gram կրիպտոարժույթի ավարտի մասին, որում 171 ներդրող ամբողջ աշխարհից 1.7 միլիարդ դոլարի ներդրում էին արել։ Twitter-ը սկսել է պիտակավորել այն հաղորդագրությունները, որոնք ապատեղեկատվություն են պարունակում կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի վերաբերյալ։ Այս մասին գրված է Twitter-ի բլոգում։ Որոշումն ընդունվել է COVID-19-ի վերաբերյալ ապատեղեկատվությունը հեռացնելու արշավի ֆոնին։ Դրա իրականացման շրջանակներում սոցիալական ցանցից արդեն իսկ հանվել է ավելի քան 8.4 գրառում։ Սմարթֆոնի մարտկոցի արագ լիցքաթափումը կանխելու տարբերակներից մեկը 5G-ից 4G-ի անցումն է։ Այդ մասին թվիթ էր արել Verizon ընկերությունը, որը ավելի ուշ թվիթը ջնջել է։ Ընկերությունը գրել էր, որ 5G ցանցը կարող է դառնալ սմարթֆոնի մարտկոցի արագ լիցքաթափման պատճառ, նշելով, որ 4-րդ սերնդի ցանցերը այս պահին ավելի հարմար են օգտվողների համար։ Իդեպ ԱՄՆ-ում Verizon-ը 5G ցանցի գործարկման մասին հայտարարել է 2020 թվականի հոկտեմբերին, ներդնելով ավելի քան 45 միլիարդ դոլար։ Ամերիկյան Amazon ընկերության աշխատակից Շարլոտ Նյումանը ընկերության դեմ դատական հայց է ներկայացրել։ Այս մասին հաղորդում է Washington Post-ը։ Նա ընկերությանը մեղադրել է ռասայական խտրականության համար։ Մասնավորապես կինը նկարագրել է դեպքեր, երբ իրեն ավելի քիչ են վճարել, քան սպիտակամորթ իր գործընկերներին։ Վերջինիս մերժել է նաև պաշտոնի բարձրացման հարցում։ Եթե դուք ինքնանկարների, սելֆիների սիրահար եք եւ սիրում եք ժամանակ ծախսել ձեր նկարները ավելի գրավիչ ու գունեղ դարձնելու համար, ապա առաջարկում եմ ծանոթանալ հայկական ձուկ հավելվածին, որը արհեստական բանականության միջոցով գեներացնում է ձեր լուսանկարների իլյուստրացիոն տարբերակները։ Ագաթա ջան, կպատմեք ձեր պրոյեկտը ինչպես սկսեցիք։ Այո, մոտավորապես 3.5 տարի առաջ 3 ընկերուհիներով որոշեցինք ստեղծել մի փոքր կազմակերպություն, որը կզբաղվեր անհատական նվերներով։ Մարդիկ մեզ ուղարկում էին իրենց ֆոտոները, մենք ձեռքով նկարում էինք, այնուհետև տպագրում էինք տարբեր իրերի վրա, բաժակների, հեռախոսապատյանների, շապիկների, հուդիների եւ վաճառում էինք այդ։ Մեր հաճախորդներն էին ուղղակի հասարակ մարդիկ եւ հիմնականում IT կամպանիաները Երևանի ու մոտավորապես 45+ կամպանիաների հետ աշխատում ենք, հիմնականում HR մասնագետների հետ, որոնք իրենց աշխատողների համար անհատական նվերներ էին ուզում, որովհետեւ բոլորը հոգնել էին արդեն լոգոյով, շապիկներից եւ այլն, ուզում էին ինչ-որ հետաքրքիր բաներ անել։ Ու տենց մի քանի տարի աշխատելուց հետո հասկացանք, որ չենք կարողանում ավելի շատ շուկա գրավել
Ինչի պատճառային էր, որ ամեն ինչ արվում էր ձեռքով, որովհետև մենք տարբեր ոճերով նկարիչներ նկարում էինք այդ ամենը։ Ու մի պահ եկավ, որ իրոք չգիտեինք ինչ անեինք, ու հանդիպեցինք մեր այժմյան CTO-ի հետ, մասնագետի, որը որ արհեստական բանականությամբ ստեղծում էր տարբեր ալգորիթմներ, ու ասաց դուք տենց մեծ տվյալների բազա ունենք, որովհետև մենք 3.5 տարի լիքը մարդ ենք նկարել, ասենք 5000-ից ավել մարդկանց նկարել ենք, ասած եկեք AI train անենք, արհեստական բանականությունով ստեղծենք մի ալգորիթմ, որ կնկարի հենց դեր նման։ Իմ համար դա իրոք հեքիաթ էր, որտեղ ասում եմ ոնց կարա ալգորիթմը նկարի մեր նման եւ այլն, բայց Աբելը ասաց դե կտեսնես կարող ենք անել։ Ու սկսեցինք իրար հետ աշխատել։ Մոտավորապես 2 տարի աշխատել ենք այս ալգորիթմի վրա եւ վերջապես ստացել ենք մի հետաքրքիր տեխնոլոգիա, որը որ շատ արագ ու հեշտ վերածում է սովորական ֆոտոները իլյուստրացիաների, իսկ սովորական կարճ վիդեոները անիմացիաների։ Եվ դա կարողանում ենք անել տարբեր ոճերով, անիմե ոճով, ռեալիստիկ ոճով, գլամուր մի հատ ոճ ունենք։ Այդ տեխնոլոգիայի հիման վրա ստեղծել ենք հավելվածներ iOS եւ Android ու ռիլիզ ենք արել անցյալ տարի հունիսին ու բավական շատ մարդ օգտվում է հիմա, մոտավորապես 600,000-ից ավել իլյուստրացիա է արվել մեր հավելվածների միջոցով։ Մարդիկ շատ սիրում են, ինչը զարմացրեց մեզ, որովհետև շատ մեծ քանակ տղամարդկանց սկսեցին օգտվել, որովհետև մեր թիրախը երիտասարդ աղջիկներն էին եւ կանայք հիմնականում, բայց շատ զարմացանք, որ բավական շատ մեծահասակ մարդիկ էին օգտագործում դա, շատերը փոխեցին իրենց ավատարները Twitter-ում, LinkedIn-ում նույնիսկ, ու որովհետև ինչի մենք այս ամեն ինչը սկսեցինք, որովհետև մենք զգում ենք, որ բոլոր մարդիկ ուզում են, որ իրանց ինչ-որ մեկը նկարի, օրինակ ես նկարիչ եմ ու ինձ միշտ մեսեջներ են գալի, որ խնդրում եմ ինձ կնկարես ու միջև հիմա գալիս են այդ մեսեջները ու դե ում կարողանում եմ նկարում եմ, ում կարողանում, բայց միշտ ասում եմ հա կնկարեմ, բայց դե բնականաբար չի կարողանում սա հասցնել ու հենց այդ կարիքը, որ մարդը անպայման ուզում է իրեն նկարված տեսնի, նկարիչի կողմից ինչ-որ ուրիշ ոճով, ստիպեց մեզ այս ամեն ինչը անել ու փորձը ցույց տվեց, որ մարդիկ դա սիրում են ու ներդրում ու անում են։ Ավել ջան, գործնականորեն ցույց կտաք ոնց է աշխատում ծրագիրը։ Մենք հավաքել ենք մեծ դատասեթ նկարների, իլյուստրացիաների, որոնք դեռ նկարվել են 2 տարվա ընթացքում, մոտ մի քանի հազար նկար։ Եվ օգտագործել եմ արդեն այդ նկարները, ես ստեղծեցի ալգորիթմ, որ հիմնված է արհեստական բանականության հիման վրա, որը այժմ հնարավորություն է տալիս ռեալ ժամանակում մարդու երեսը convert անել իլյուստրացիայի։ Ցոր այսպես։ Այսինքն նաև ինքը վիդեո տարբերակով արվել։ Իսկ մենակ iOS-ի համար է։ Հիմա Snapchat-ի մեջ է, դեռևս public հասանելի չի։ Ուսում գիտեմ մի շաբաթից արդեն public կլինի։ Ինչպես է Crisp ընկերությանը հաջողվել կիրառել արհեստական բանականություն եւ ստեղծել աշխարհը գրավող հավելված։ Կիմանանք մեր հյուրի հետ։ Ողջույն Դավիթ ջան, շատ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ինչ հիմնական հարցազրույցին անցնելը, կասեք փոքր ժամանակ ձեզ հարցրել են ինչու է աղմկում գետը ու եթե այո, ինչ եք պատասխանել։ Լավ հարց էր, շնորհակալություն հրավերքի համար։ Ճիշտն ասած, չէ, բայց որ հարցնեին, երևի կպատասխանեի, որովհետև այն ժամանակ Crisp չկար դեռ, դրա համար աղմկում։ Շատ լավ պատասխան էր։ Իսկ ինչպես հայտնվեցիք դուք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Ես ինքս այտենց սովորել եմ ֆիզմատ դպրոցում, երբ որ ֆիզմատ դպրոցում էի սովորում, պատմություն էի պարապում, որովհետև շատ էի սիրում հայոց պատմությունը ու այտենց երբեք համակարգիչ միացրած չկայի նույնիսկ, այտենց ուզում էի իրավաբան կամ միջազգայնագետ դառնալ, բայց ծնողներս այտենց քանի որ մաթեմից ուժեղ էի ու մաթեմի դասատունել ասում էր, որ ինքը պետք է ավելի լավ մաթեմով շարունակի,
Այդպես առաջարկեցին, որ գնամ կիրառական մաթեմատիկա եւ ինֆորմատիկա ուղղությամբ։ Ես ասացի, դե լավ, եթե ինձ կարծում եք արժի ու ընդունվեցի այնտեղ ու սկզբից էլի այդպես շատ հետաքրքրություն չունեի։ Հələ առաջի կուրսի վերջն էր, երբ որ առաջի անգամ կյանքում համակարգիչ եմ միացրել։ Ու այդպես բայց հետաքրքրեց բնականաբար ու իրականում շատ մեծ բանով ինքնուրույն ոնց որ եկած հետաքրքրությամբ մտա մեջ ելը։ Ումն էր CRISP-ի գաղափարը։ CRISP-ի գաղափարը իմն էր ու ինքը ոնց որ այդ անհրաժեշտությունը հենց իմ կյանքից էր առաջացել, որովհետև ես Ամերիկայում եմ ապրում, այնտեղ եմ աշխատում, բայց հաճախ Հայաստան էի գալիս ու ժամային տարբերությունների պատճառով տենց պետք է այնտեղի առավոտը ոնց որ միանայի, թիմի հետ խոսայի, բայց այդտեղ երեկո էր, այստեղ երեկոն չես ուզում տունը լինես, ուզում ես դուրս լինես ու տենց միշտ ուզում եմ հատ կոճակ լիներ, սխում էի ու ոնց որ աղմուկ չլիներ, որ չիմանայի որտեղ էի։ Ու իրականում տենց էլ շարունակվում է, ինչ որ մենք CRISP-ում ավելացնում ենք մեր ոնց որ մեր կյանքը լավացնելու համար, որովհետև ոնց որ բոլորս հեռակա աշխատող մարդիկ ենք հիմա, ու այդտեղ ինչ անում ենք CRISP-ում դրա հետ է կապված։ Ինչքան է ձեր գործում արհեստական բանականության դերը։ Նո արհեստական բանականություն տերմինը իրականում մի քիչ խաբուսիկ է, ճիշտ տերմինը մեքենայական ուսուցումն է։ Այն տեխնոլոգիաները, որոնցով մենք հայտնի ենք, ամբողջովին հիմնված են մեքենայական ուսուցման machine learning-ը իր վրա ու այդ առումով շատ էական է, այսինքն եթե դրանից լավ չլինենք, չէր լինի CRISP։ Քանի աշխատակից ունի ձեր ընկերությունը։ Արդեն հասանք 100-ի։ Ինչպես է հնարավոր անցնել ձեզ մոտ աշխատանքի։ Մենք ունենք շատ հիմա բաց աշխատատեղեր, հա, jobs.crisp.ai կայքում կարող եք տեսնել բոլոր մեր ոնց որ department-ները, այսպես ասած, ունեն բաց աշխատատեղեր, կարող եք դիմել շատ հեշտ։ Միայն ծրագրավորողներ են ձեզ մոտ աշխատում։ Չէ, ընդհանրապես ոչ։ Մենք ունենք ուրեմն գիտահետազոտությամբ զբաղվող խմբեր, որտեղ օրինակ մաթեմատիկայի, ֆիզիկայի գիտելիքներն են շատ կարևոր, նաև ծրագրավորման ունենք հենց բուն ծրագրավորման բաժին, ունենք product-ով զբաղվող բաժին, այսինքն product management, հա, ունենք marketing-ի մեծ բաժին, որտեղ այնտեղ ենթաբաժիններ կան, ունենք վաճառքների, որը Ամերիկայում է այս պահին, ունենք դիզայնի բաժին, այսինքն մեր մոտ քանի որ ամբողջ շղթան է product-ի ստեղծվում, այսինքն տեխնոլոգիայի մշակումից մինչև ծախել, այսինքն բոլոր բաժինները շատ արագ աճում են։ Ըստ ձեզ IT ոլորտը ապագա ունի մեր երկրում։ Ասեք շատ ընկերություններ հիմա մեր երկրում հաստատվում, բայց դուրս են հանում արտանում իրենց պրոդուկտը, բայց կոնկրետ մեր երկրում ըստ ձեզ ինչքան է։ Չէ, միանշանակ իհարկե ունի, շատ մեծ ապագա ունի, այդ իրականում հենց պրոդուկտի արտահանումը դուրս հենց ճիշտ ուղղությունն է, որովհետև եթե նայում ենք շուկային հայկական, ոնց որ շուկան շատ փոքր է ու այստեղ մեծ ոնց որ ընկերություն չէ, դժվար թե կարողանա սարքել, եթե շուկան Հայաստանն է, չնայած դրա ոնց որ իրանք էլ իրանց տեղը ունեն, էլի կարևոր։ Եթե ուզում ես մեծ ընկերություն, պետք է Եվրոպայի, Ամերիկայի, չգիտեմ, Ռուսաստանի, Չինաստանի շուկաների վրա համար պրոդուկտ սարքես։ Ըստ ձեզ ինչ որ ստարտափ սկսելու ու հաջողելու համար ինչ է պետք անել։ Օրինակ ձեր դեպքում քանի հոգով եք սկսել կամ կարող է ձեր դեպքում պայմաններն այլ են եղել, հիմա ինչ կառաջարկեք այն մարդկանց, ովքեր լավ գաղափարներ ունեն։ Նախ սկսենք նայած թե ինչ է ստարտափը, շատ կարևոր է հասկանալ, որովհետև տենց միշտ չի որ ընկալումը ճիշտ է։ Ստարտափը դա շատ արագ աճող ընկերություն է, սովորաբար տեխնոլոգիաների ոլորտում, որովհետև այդ ոլորտում արագ աճը ավելի հեշտ է ապահովելը, այսինքն ոչ թե ուղղակի գաղափար է ստարտափը, այլ հենց նպատակը այն է, որ արագ աճի ինքը, ինչա պետք է լավ գաղափար հաստատ, բայց նաև պետք է
determinism, հա, հայերենում, այսինքն որ մի բանի վրա ասենց կպած աշխատում ես, հա, առանց շեղվելու։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ եթե կա ինչ-որ խելացի մարդկանց խումբ ու մի բանի վրա տենց կպած աշխատում է, ֆոկուսավորված, իր արդյունքը միշտ լավ բան է ստացվում։ Այստեղ ոնց որ մասնագետներ են պետք, այսինքն պետք է պրոֆեսիոնալիզմ, գաղափար, ինչ-որ խելացի մարդկանց խումբ, հա, թե քանի հոգի կլինի, կարող է մի հոգի լինի, կարող է 2 հոգի, կարող է 5 հոգի լինի, դա այդքան էլ էական չի ու կախված է գաղափարից էլի։ Օրինակ մեր դեպքում մեր գաղափարը այդ աղմուկի հեռացումներ հոսակցությունների մեջից ու ինքը շատ գիտահետազոտական ոնց որ սկիզբ էր, ոնց որ այսինքն բաներ պահանջում, հա, ու ներդրում էր պահանջում միանգամից, որտեվ այտենց մի 2 տարի կարող է մենակ դրան ոնց որ փորձես այդ տեխնոլոգիան ստեղծել ու կարող է չլինի էլի այդ ընդհանրապես։ Այսինքն մեր դեպքում կոնկրետ մի ինչ որ բան էր պահանջվում, բայց չգիտեմ, օրինակ WhatsApp-ը սարքելուց լրիվ ուրիշ բան էր պահանջում ու իրանք ոնց որ երբ որ WhatsApp-ին գնեցին, ինչ-որ 20-25 հոգանոց թիմեր ընդհանրապես, բայց գնեցին 17 միլիարդով թե ինչքանով։ Այսինքն շատ տարբեր են գաղափարից կախված, շատ տարբեր են այդ պահանջները։ Կա արդյոք ձեր ընկերությունում ինտերնշիպի հնարավորություն։ Մեր ընկերությունը, ուրեմն տեսեք, երբ որ ստարտափ է, ինքը շատ արագ գործող ընկերություն է, ամեն ինչ բոլոր որոշումները, ամեն ինչ պետք է արագ ստացվեն։ Ու երկար ժամանակ ստարտափում դու դեռ չգիտես հաջողություն լինելի է թե չէ։ Ու դրա համար ստարտափի ճանապարհն այնպեսին է լինում սովորաբար, որ դու պետք է աշխատես մարդկանց հետ, ովքեր պրոֆեսիոնալ, մասնագետ են իրենց գործի։ Ու սկսնակներ, ինտերներ ոնց որ բերելու իմաստ իրականում կարիք չի լինում։ Բայց որ պահ է գալիս, որից հետո իմաստ լինում է, ու հիմա մենք այդ դրա մեջով ենք անցնում ու կոնկրետ հիմա մեքենայական ուսուցման հետ կապ ոնց որ բաժնում մենք համագործակցում ենք Armenian Code Academy-ի հետ ու համաֆինանսավորել ենք այնտեղ այսինքն machine learning մասնագետներ պատրաստելու գործում ու ինչքան գիտեմ 10 հոգի միանալու է մեզ շուտով, որոնք սկսնակ են այդտեղ ու գալու են մեր մոտ շատ հետաքրքիր պրոյեկտներով զբաղվել։ Նույնը անելու ենք նաև ծրագրավորման բաժնում, բայց հենց հիմա չենք անում։ Շատ լավ, շատ շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար, շատ ուրախ եմ, որ CRISP-ը հայկական է ու նման հաջողված պրոյեկտ կա մեր երկրում։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Արդեն գիտեք, որ IT Հայաստանի շրջանակներում մենք պարբերաբար այցելում ենք ուսումնական կենտրոններ, որտեղ իրականացվում են ծրագրավորման դասընթացներ եւ օգնում են կողմնորոշվել մասնագիտության ընտրության հարցում։ Tech 42 ուսումնական կենտրոնը համագործակցում է ՏՏ կազմակերպությունների հետ։ Ուստի դասընթացները մշակված են այդ կազմակերպությունների պահանջներին համապատասխան, ինչը հնարավորություն է տալիս դառնալ ավելի որակյալ եւ պահանջված մասնագետ։ Ինչպես առաջացավ Tech 42 IT School-ի ստեղծման գաղափարը։ Tech 42 ուսումնական կենտրոնի ստեղծման գաղափարը եւ նպատակը լրացնել որակյալ ուսումնական ծրագրերի բացը մեր շուկայում եւ հնարավորություն տալ մարդկանց կարճ ժամանակահատվածում մուտք գործել բարձր տեխնոլոգիական ոլորտ։ Իսկ ինչ եք սովորեցնում ձեր դպրոցում եւ ինչ ձևով են դասընթացներն իրականացվում։ Tech 42-ի ուսումնական ծրագրերի ձևերը մի քանիսն են։ Առաջինը, որ ցանկանայի տարանջատել, դրանք մեր ընթացիկ դասընթացներն են, որոնք պարբերաբար կրկնվում են։ Այդ դասընթացների շրջանակն բավականին մեծ է, ունենք նման դասընթացներ տասնյակից ավելի, օրինակ front-end, back-end, mobile ծրագրավորում, design, UI UX, IT project management, որակի ապահովման մասնագիտության վերապատրաստման կուրս եւ այդ դասընթացները բարեհաջող ավարտելու դեպքում մեր շրջանավարտները հնարավորություն են ունենում նաեւ մեր միջնորդությամբ անցնել
հայաստանյան IT կազմակերպությունում աշխատանքի։ Երկրորդ ձևը, որ կուզենայի նշել, դրանք ՏՏ կազմակերպությունների ներսում անցկացվող ներքին տրեյնինգներն են եւ նպատակ ունեն այդ կազմակերպությունների աշխատակիցների մասնագիտական հմտությունների բարելավումը։ Ուսումնական ծրագրերի երրորդ ձևը դրանք internship-ներն են կամ ՏՏ կազմակերպությունների կողմից ֆինանսավորվող դասընթացները։ Այդ կազմակերպությունները կրթաթոշակներ են տալիս ուսանողներին, որպեսզի հնարավորություն ունենան անվճար սովորեն եւ նախապես արդեն իսկ պայմանավորված դասընթացի ավարտին անցնեն աշխատանքի այդ կազմակերպություններում։ Իսկ ընդունելության կարգը։ Թեք 42-ում ընդունելությունը իրականացվում է մի քանի փուլով՝ քննություն եւ հարցազրույց։ Կախված դասընթացի բարդությունից քննությունները տարբեր են, ինչպես նաև հարցազրույցները, ու նպատակն է, որպեսզի խմբերը ձևավորվեն համահունչ եւ մասնակիցները ունենան նույն գիտելիքների մակարդակ։ Ահա եւ վերջ, եկավ իրար հրաժեշտ տալու ժամանակը։ Կհանդիպենք մյուս շաբաթ նույն ժամին, նույն տեղում։ Ցտեսություն։